Բարիոր բացարձակի շրջանակում մենք շարունակում ենք խոսել խնդիրների մասին, որոնք ուզում են կամ պիտի ուզեն հասարակությանը, իսկ այսօր մենք խոսենք տարածաշրջանում տեղի ունեցող վերջին իրադարձությունների մասին, մասնավորապես այդ թվում նաև երազխում կատարվող իրադարձությունների, խոսենք տարածաշրջանային հարցերով փորձագետ Նարեկ Մինասյանի հետ, բարձր պարոն Մինասյան։ Պարոն Մինասյան, երևի կամ պետք է բացատրել, կամ պետք չէ բացատրել, որ այն ինչ որ տեղի ունեցավ երազխում այսօր, 3 օր առաջ, դա ընդհանրապես հա այսպես գլոբալ ինչ որ այլ գործընթացի բաղկացուցիչ մասն է։ Հիմա փորձենք հասկանալ այդ գործընթացը, ինչ է կատարվում, ինչ է ուզում Ադրբեջանը։ Միանշանակ համաձայնեմ, որ երազխում տեղի ունեցած միջադեպը ընդհանրապես առավել մեծ գործընթացի մի փոքր հատվածն է, իսկ այդ գործընթացը սկսել է դեռևս մայիսի 12-ից, երբ ադրբեջանական զինված ուժերի ստորաբաժանումները, խախտելով Հայաստանի պետական սահմանը, ներխուժեցին հստակեցին Հայաստանի սուվերեն տարածք։ Իսկ ավելի լայն, սա հրադադարի Երակոմ հայտարարությունից հետո Ադրբեջանի կողմից օրակարգ թելադրելու և սեփական պայմանները առաջ տանելու քաղաքականության մաս է կազմում։ Եթե վերադառնանք հրադադարի համաձայնագրին, Երակոմ հայտարարությունից հետո Ադրբեջանը շտապեց հայտարարել, որ Ղարաբաղյան հակամարտությունը լուծվել է, այսինքն փորձում էր ստեղծել նոր իրավիճակ, նոր օրակարգ, և եթե լուծվել է Ղարաբաղյան հակամարտությունը, ապա օրակարգը ևս պետք է փոփոխվի։ Սակայն իհարկե հայկական կողմը հակադարձեց, որ Ղարաբաղյան հիմնախնդիրը լուծված չէ և ստորագրված է ընդամենը զինադադարի համաձայնագիր։ Եվ բացի այդ, միանշանակ է նաև համանախագահների դիրքորոշումը, ովքեր դեռ նախորդ տարվա դեկտեմբերի կեսին հանդես եկան առաջին, այսպես իրենց հայտարարությամբ, այցեր կատարեցին և հայտարարությամբ ըստեյության ամրագրում էին, որ հակամարտությունը դեռևս լիարժեքորեն կարգավորված չէ, հետագայում ընդունված Երակոմ հայտարարություններում համանախագահների։ Այդ դրույթը առավել մանրամասնվում էր և ապրիլին արդեն ընդունվեց համանախագահների հայտարարություն, որտեղ հստակ արձանագրվում էր, որ հակամարտության տևական կարգավորման հիմքում պետք է ընկած լինեն հայտնի 3 սկզբունքները, դրանցից մեկը, ինչպես հայտնի է, ինքնորոշման իրավունքի սկզբունքն է։ Եվ բնականաբար, եթե փորձենք ամփոփել վերջին 7 ամսվա գործընթացները, պայքար է գնում օրակարգ ձևավորելու համար։ Ադրբեջանը փորձում է իր օրակարգը թելադրել, ընդ որում այդ օրակարգը չի սահմանափակվում միայն Ղարաբաղյան հիմնախնդրով, խոսքը վերաբերում է նաև Սյունիքի տարածքով դեպի Նախիջևան միջանցք ստանալու ձգտումներին Ադրբեջանի, ընդ որում այդ միջանցքը ըստ Բաքվի ընկալումների չպետք է գտնվի Հայաստանի Հանրապետության վերահսկողության ներքո, այսպես կոչված Զանգեզուրի միջանցքի օրակարգը, որը ադրբեջանական կողմը առաջ է տանում։ Իհարկե հայկական կողմի դիրքորոշումը լիովին այլ է, Ղարաբաղյան հիմնախնդիրը կարգավորված չէ և դեռևս պետք է վերսկսի բանակցային գործընթացը ԵԱԿ-ի Մինսկի խմբի համանախագահների հովանու ներքո, ինչ վերաբերում է կոմունիկացիաներին, հայկական կողմի դիրքորոշումը ևս միանշանակ է, ապա շրջափակման գործընթացը պետք է հիմնվի հունվարի 11-ին ձեռք բերված պայմանավորվածությունների վրա, ինչը որևէ ձևով չի ենթադրում որևէ տիպի միջանցքի տրամադրում Ադրբեջանին։ Պարոն Մինասյան, տեսեք, ենթադրենք, հա, ասենք, այսպես ասենք, լավ, Ալիևը խելագար է, բայց ինքը վտանգավոր խելագար է, որովհետև սկզբունքորեն մենք արդեն տեսել ենք, որ ինքը երկար ժամանակ հոխորտում է, դառնում է ինչ-որ գործողությունների, հաջող կամ անհաջող, դա այլ խնդիր է։ Հիմա, տեսեք, դուք մի քիչ առաջ ասեցիք, որ հիմա օրակարգ ձևավորելու այսպես կռիվ է գնում։ Հայկական կողմը ցավոք սրտի այնպես տպավորություն, որ անդադ պատասխանողի դերում է, այսինքն մենք մեր օրակարգը սկզբունքորեն դեռ, այսպես ասեմ, մեջտեղ չենք բերել, մենք պատասխանում ենք այն ψևդո օրակարգին, որը Ադրբեջանը Անկարայի օգնությամբ փորձում է մեջտեղ բերել, բայց այլ օրակարգ ձևավորել դեռ չի ստացվում։ Մի փոքր համաձայն չեմ դիտարկման հետ, որովհետև հայկական կողմի օրակարգը, ինչպես եւ հայտարարվել է վերջին ամիսներին, նախ եւ առաջ, մինչեւ այսպես սուբստանտիվ բանակցությունները վերսկսումը, դա ձեռք բերված պայմանավորվածությունների լիարժեք իրականացումն է, այսինքն
Մինչև այժմ ձեր եղել են պայմանավորվածություններ, որոնց իրականացումն անգամ Ադրբեջանը խաթարում է, խոսքը վերաբերում է նոյեմբերի 9-ի Եռակողմ համաձայնությանը, եւ այնտեղ կան մի շարք կետեր, մասնավորապես ռազմագերիների վերադարձի հետ կապված, որոնք Ադրբեջանը չի կատարում, եւ բնականաբար հայկական կողմը պնդում է, որ Ադրբեջանը պարտավոր է լիարժեքորեն կատարել իր ստացած պարտավորությունները, բացի այդ, արդեն իսկ հայկական կողմը ազդարարում է կամ արձանագրում է, որ Ադրբեջանը փորձում է խաթարել նաեւ տարածաշրջանային կոմունիկացիաների ապաշրջափակման վերաբերյալ ստանձնած պարտավորությունները։ Գաղտնիք չէ, որ Ադրբեջանը Թուրքիայի աջակցությամբ տարիներ շարունակ իրականացրել է Հայաստանի շրջափակման և մեկուսացման քաղաքականություն, և հունվարի 11-ին ձեռք բերված պայմանավորվածությունները ենթադրում են Հայաստանի ապաշրջափակում, ինչը բնականաբար երկարաժամկետ կտրվածքով չի բխում Ադրբեջանի շահերից։ Եվ շատ հետաքրքիր է, որ ըստ էության տորպեդահարելով այդ գործընթացը, Բաքուն այսպես սլակներ ուղում է դեպի Երևան, և մի բան էլ Երևանին է մեղադրում, թե իբր Երևանն է խաթարում այդ գործընթացը, շատ հետաքրքիր, այսպես ռետորաբանություն է գնում։ Սակայն միևնույն ժամանակ պետք է հստակ արձանագրել, որ հայկական կողմը հավատարիմ է ստանձնած պարտավորություններին, մինչ օրս կատարել է իր ստանձնած պարտավորությունները, և պահանջում է, որպեսզի ադրբեջանական կողմը ևս կատարի իր ստանձնած պարտավորությունները, և այս համատեքստում իհարկե որոշակի այսպես պատասխանատվություն, բարոյական պատասխանատվություն ունեն նաև միջնորդները, մասնավորապես տվյալ դեպքում իհարկե Ռուսաստանի Դաշնությունը, որը ակտիվորեն ներգրավված է այս բանակցային գործընթացներում, որոշ փուլերում մենք ականատես եղան Եռակողմ ձևաչափով քննարկումների տարբեր խնդիրների հետ կապված, այժմ ընդնանում են որոշակի քննարկումներ սահմանի որոշ հատվածում ռուս սահմանապահների տեղակայման հարցի հետ կապված, ինչին շատ հետաքրքիր է, որ երեք ազդարարվեց, որ ադրբեջանական կողմը որևէ ձևով չի արձագանքում։ Եթե փորձենք ընդհանուր առմամբ ձևակերպել, այո, պայքար է գնում օրակարգ ձևավորելու կամ օրակարգ թելադրելու համար, սակայն ադրբեջանական կողմը վերջին շրջանում քաշգիտակցում է, որ այլևս չի կարող այսպես շարունակվել, և պատահական չէ, որ ադրբեջանական կողմը փորձում է ճնշման հավելյալ մեխանիզմներ գործի դնել։ Մայիսի 12-ին մեկականատես եղան Սյունիք և Գեղարքունիքի մարզեր ադրբեջանական ուժերի առաջխաղացմանը, վերջին 2-3 շաբաթվա ընթացքում մեկականատես ենք լինում հրադադարի խախտումների, մի քանի հատ եղավ Տավուշի մարզի սահմանագծին, այնուհետև Շուշիի հարևանությամբ են տեղի ունենում հրադադարի ռեժիմի խախտումներ, և բացի այդ վերջին օրերին նաև երասխի ուղղությամբ։ Եթե ամփոփենք իրավիճակը, Ադրբեջանը փորձում է հավելյալ ճնշման գործիքներ կիրառել և Հայաստանին պարտադրել կամ թելադրել իր օրակարգը, սակայն ակնհայտ է, որ այսպես կուլիսներում ևս ընթանում են բավական լուրջ քննարկումներ, մասնավորապես համանախագահների նախաձեռնությամբ։ Ինչպես նշեցի դեռևս ապրիլի կեսերին ընդունված հայտարարության մեջ, համանախագահները հստակ արձանագրում էին իրենց ընկալմամբ հակամարտությունը լուծված չէ, և միևնույն ժամանակ անհրաժեշտ է, որ ԵՀԿ Մինսկի խմբի համանախագահությունը վերսկսի համանախագահության հովանու ներքո սկսվի բանակցային գործընթացը, և այստեղ բավական կարևոր դետալ է կար։ Նրանք կոչ էին անում չխոչընդոտել համանախագահների գործունեությանը տարածաշրջանում, այդ թվում նաև նրանց այցերի համատեքստում։ Թերևս կարելի է ենթադրել, որ Ադրբեջանը այսպես որոշակի սահմանափակումներ է առաջ քաշում համանախագահների այցի հետ կապված, մասնավորապես, օրինակ, եթե ենթադրենք, օրինակ, որ նրանք Արցախ պետք է այցելեն Ադրբեջանի տարածքից, սակայն երբևէ համանախագահների և ընդհանրապես միջազգային պրակտիկում միջնորդներին կանոններ թելադրելու պրակտիկա գոյություն չի ունեցել, և համանախագահները ևս հղում էին կատարում այդ կետի վրա, որ որևէ ձևով չպետք է սահմանափակել իրենց գործունեությունը տարածաշրջանում։ Այդ կոնտեքստում կարելի է այսպես մեկնաբանել, որ երբ շաբաթվա սկզբին դեսպանները Ադրբեջանում հավատարմագրված մեկնեցին Շուշի, հա, ադրբեջանական կողմի նախաձեռնությամբ, համանախագահ դեսպան, երկրների դեսպանների բացակայությունը սկզբունքորեն հենց դրա հետևանքներ, այսինքն, տեսեք, ամիսներ շարունակ համանախագահները փորձում են հստակեցնել ԵԱԿ Մինսկի խմբի հստակ օրակարգը, այսինքն ստեղծված նոր իրավիճակում, նոր ստատուս-քվոյի պայմաններում, որն է լինելու համանախագահության օրակարգը, ինչ հարցերով են նրանք զբաղվելու, իհարկե բացի հիմնախնդրի կարգավորումից, որովհետև, ինչպես նշեցի, նրանք համարում են, որ այս ուղղությամբ դեռևս ամեն ինչ չէ
avartvat. Եվ համանախագահները անելիք ունեն, եւ հետաքրքիր է որ օրեր առաջ նաեւ Ֆրանսիայի դեսպանը հանդիպելով վարչապետի պաշտոնակատարին հստակ ընդգծեց որ հակամարտությունը կարգավորված չէ, քանի դեռ հստակեցված չէ Արցախի կարգավիճակը. Այսինքն սա այսպես որոշակի արտահոսք էր կամ որոշակի հստակեցում էր նաև միտումնավոր եւ ուղղաց էր պարունակում նաև Բաքվին։ Միևնույն ժամանակ վերջին շրջանում մենք ականատես ենք լինում որ այսպես կարծես թե մի քանի ամիս ընթացող կուլիսներում ընթացող գործընթացը կարծես թե արդեն դուրս է գալիս ջրի երես եւ մենք տարբեր առիթներով տեսնում ենք համանախագահներից շատ ավելի հստակ մեսիջներ, մասնավորապես Բլինկեն, Փաշինյան հեռախոսազրույցի շրջանակներում ամերիկյան կողմը վերահաստատել էր, որ ըստ էության հակամարտությունը կարգավորված չէ եւ համանախագահության շրջանակներում պետք է ձևավորվի հստակ օրակարգ բանակցային գործընթացի շարունակելու ուղղությամբ, բացի այդ, ինչպես նշեցիք, դեսպանները ԵԱԿ Մինսկի խմբի համանախագահ երկրների հրաժարվեցին մասնակցել Ալիևի կողմից Շուշի եւ օկուպացված այլ տարածքներ այսպես դիվանագետների համար կազմակերպված այցին, ինչը ըստ էության այն գագաթնակետն էր, որը բացահայտ ապտակ էր նաև Բաքվին եւ ինչ որ առումով նաև ճնշում էր Բաքվի նկատմամբ, որ համանախագահությունը հակված չէ, որ հակամարտությունը կարգավորվել է եւ ինչ որ առումով կարելի է սավորակել նաև որպես պատասխան Ադրբեջանի կողմից բանակցային սեղանի շուրջ նստելուց խուսափելուն, այսինքն Ադրբեջանը որևէ ձևով չի ցանկանում ընդունել, որ հակամարտությունը կարգավորված չէ եւ փաստացի այդ որոշակի փակուղային իրավիճակ է նաեւ Ալիևը իրեն մցրել, որովհետեւ հրապարակային այս պատերազմից հետո հայտարարեց, որ հակամարտություն այլևս չկա։ Մի քանի ամիս առաջ մենք ականատես եղանք, որ Ալիևը անգամ ցույցում տվեց, որ ընդհանրապես մի օգտագործեք Լեռնային Ղարաբաղի հակամարտություն եզրույթը, որովհետեւ չկա այլ հակամարտություն, այսինքն այս հռետորաբանությունը ինչ որ առումով նաեւ որոշակի փակուղային իրավիճակ է ստեղծել եւ առնվազն բարդ է լինելու նաեւ Ալիևի համար սեփական ժողովրդին բացատրել, որ մենք գնում ենք բանակցային սեղան։ Եվ հետեւաբար այս սահմանային էսկալացիաները եւ այլն ըստ էության պայմանավորված են դրանով, որովհետեւ համանախագահների կողմից վստահաբար մեծացել է նաեւ ճնշումը Բաքվի նկատմամբ, որովհետեւ դեսպանների այսպես դեմարշը, ինչպես դա որակեցին Բաքվում, դրա այսպես ամենաբացահայտ դրսևորումն էր։ Բանին ասեմ, բայց այնուամենայնիվ պիտի ընդունենք, որ հիմա այնպիսի վիճակում ենք, որ վառոդի տակառի վրա ենք նստած բոլորս, եւ Ադրբեջանը, եւ Հայաստանը, եւ Արցախը, եւ այդ տակառը կարող է ցանկացած պահի պայթել, ասենք եւս մեկ մի ընդհարում, ասենք սահմանային միջադեպ կարող է վերածվել արդեն լայնամասշտաբ նոր պատերազմ։ Այստեղ կանգ Չերնիշևսկին է, ինչ անել, այ հիմա ինչ պիտի արվի, որպեսզի այդ ռիսկերը մինիմալիզացվեն և այնուհանդերձ ԵԱԿ Մինսկի խումբը գոնե սկսի ակտիվ աշխատել, որովհետև էլ եմ ասում, ցանկացած պայսը կարող է վերածվել լայնամասշտաբ պատերազմի, ընդ որում ես գրեթե վստահ եմ, որ լայնամասշտաբ պատերազմի դեպքում Հայաստանի վրա Ադրբեջանով գործը չի սահմանափակվելու։ Տեսեք, երկու հարցություն պետք է առանձնացնենք։ Առաջինը Ռուսաստանի հնարավոր դերակատարումը իրավիճակի կամ ընդհանրապես տարածաշրջանում անվտանգության խաղաղության ապահովման համատեքստում, հաշվի առնելով Ռուսաստանի ստանձնած դերակատարումը նոյեմբերին։ Այսինքն, ստեղծված իրավիճակի հանդարտեցման, նոր էսկալացիաների բացառման առումով, այսպես, ի տարբերություն մյուս համանախագահների, գործնականում Ռուսաստանը փորձել է ստանձնել ավելի մեծ պատասխանատվություն ստացված իրավիճակում եւ բավական կարեւոր է, որ ռուսական կողմը փորձի եւ կարծես թե քննարկումներ են ընթանում այդ ուղղությամբ, որպեսզի իրավիճակը հնարավորինս հանդարտեցվի։ Իսկ դրա համար նախ եւ առաջ անհրաժեշտ է արկա այսպես գրգռող գործոնները վերացնել։ Դա առաջին հերթին Հայաստանի տարածքներ խուժած ադրբեջանական ստորաբաժանումների դուրս մղումն է տարածքից, եւ հայկական կողմը նաեւ այսպես բավական կառուցողական առաջարկ է արել, որ հայլային ձևով երկու կողմից հեռացվում են զորքերը, այնտեղ տեղակայվում են ռուս սահմանապահներ, եւ հետագայում հարցը արդեն տեղափոխվում է սահմանազատման եւ սահմանագծման հարթություն։ Սա ըստ էության կարծես թե հայկական կողմի ձեռնտու տարբերակ է, ռուսական կողմի համար եւս ձեռնտու տարբերակ է, որովհետեւ շատ քաշ պետք է գիտակցի ռուսական կողմին այս պահին որևէ ձևով ձեռնտու չէ տարածաշրջանում նոր էսկալացիա, որովհետեւ փաստացի Ղարաբաղյան հակամարտության շրջանակներում իր խաղապահ առաքելությունը Ռուսաստանի համար նաեւ այսպես որոշակի հաջողության պատմություն է, success story է, այդ թվում նաեւ իմիջային առումով, որովհետեւ զուտ եթե դիտարկենք տարբեր տարածաշրջաններում ռուսական զորքերի ներկայությունը, այդ թվում նաեւ խաղապահների ներկայությունը տարբեր հակամարտային գոտիներում, դե այսպես
արևմուտքի կողմից դիտարկում է որպես օկուպացիա եւ այլն եւ այլն։ Իսկ Ղարաբաղյան հիմնախնդրի պարագայում իրավիճակը լիովին այլ է, որովհետեւ նույն արևմուտքը նաեւ գնահատում է Ռուսաստանի ջանքերը խաղության հաստատման գործում եւ հետեւաբար ռուսական կողմը որևէ ձեւով շահագրգռված չէ, որպեսզի իրավիճակը դուրս գա վերահսկողությունից եւ պատահական չէ, որ վերջին ամիսներին բավական ինտենսիվացել են այդ թվում նաեւ ռազմական գերատեսչությունների մասնակցությամբ տարբեր քննարկումները թե Մոսկվայում թե տեղում պատվիրակություններ են այցելում եւ հատկանշական է որպես անվտանգ ցան երաշխիքների մեծացման մեկ այլ քայլ Սիսիանում ռուսական ռազմաբազայի հենակետի ստեղծման գաղափարը, ինչը մի կողմից այսպես ապահովում է երաշխիքներ լայնամասշտաբ նոր էսկալացիաներից խուսափելու համար, խոսքը այսպես ամենայն միջադեպեր հնարավոր է լինել, հաշվի առնելով նաև նույն Գեղարքունիքի մարզում, այսպես մի քանի մետրի վրա են եւ մի արտահայտությունը կարող է միջադեպի պատճառ դառնալ, բայց լայնամասշտաբ էսկալացիայի կանխման տեսանկյունից նման քայլը բավական կարեւոր է եւ միևնույն ժամանակ ընդգծում է նաև Սյունիքի ռազմավարական կարեւորությունը, այդ թվում նաև Ռուսաստանի համար։ Միևնույն ժամանակ մեկականատեսենք լինում նա, որ Սյունիքի ռազմավարական կարեւորությունը չի սահմանափակվում միայն Ռուսաստանով, որովհետև շատ պարզ օրինակներ են։ Եվրամիությունը, ինչպես հայտնի է, պատրաստվում է 2.6 միլիարդ եվրո աջակցություն տրամադրել Հայաստանին եւ այո, բացի Սյունիքում տարաբնույթ այսպես համայնքների զարգացումից եւ բանից ֆինանսավորումից, շատ կարեւոր է 700 միլիոն դոլար Եվրամիությունը միայն պատրաստվում է տրամադրել Սյունիքի տարածքով հյուսիս հարավ մայրուղու շինարարության համար։ Մի բան, որը կարծես թե այսպես մի քանի տարի առաջ դեռ պետք է կյանքի կոչված լիներ, սակայն հայտնի պատճառներով չի եղել, եւ այժմ Եվրամիությունը պատրաստվում է նմանատիպ բավական մեծ գումար հատկացնել։ Սա պատահական չէ, նման նախագծերի ֆինանսավորումները պատահական չեն, եւ սա նաեւ մեսիջ է Եվրամիության կողմից, արևմուտքի կողմից, որ Սյունիքը ռազմավարական կարևորություն ունի նաեւ Եվրամիության համար, եւ այն այսպես Զանգեզուրի միջանցքի գաղափար կամ Պանթյուրքիստան աշխարհի միավորման գաղափարը չի բխում նաև Եվրամիության շահերից։ Միևնույն ժամանակ մենք տեսնում ենք նաև Իրանի ակտիվացումը, եւ կան նաև որոշակի շրջանառվող լուրեր, որ Իրանը պատրաստվում է նաև իր պաշտոնական ներկայացություն բացել նաև Սյունիքում, սա եւս հետաքրքիր միտում է։ Մոտ առավելապես 2 ամիս առաջ է դա դրել, հա։ Սա բավական հետաքրքիր է եւ փաստացի ցույց է տալիս, որ բացի Հայաստանի համար ռազմավարական կարևորությունից, ուժային բևեռների համար եւս Սյունիքը դարձել է բավական լուրջ ռազմավարական կարևորություն ունեցող տարածք։ Բացի այդ, համանախագահների իրավիճակի կայունացմանը, եթե վերադառնանք, համանախագահների կողմից եւս հնարավոր են քայլեր, եւ իհարկե այստեղ բավական կարևոր է համանախագահության արդյունավետության խնդիրը։ Մի բան, որի մասին հայկական կողմը բարձրաձայնել է նաև պատերազմից հետո, որովհետև եւ կար նաև հստակ մեսիջը, որ պատերազմը տեղի ունեցավ նաև ինչ որ առումով նաև համանախագահության անարդյունավետությունից։ Երբ որ մենք տեսնում ենք այսպես համահարթեցված հայտարարություններ, ոչ հասցեական հայտարարություններ եւ միջադեպեր տեղի ունենում, սակայն երկու կողմերին էին կոչանում եւ ոչ թե Ադրբեջանին, դա այդ ամեն ինչ նաև ինչ որ առումով նպաստեց Ադրբեջանի մոտ անպատժելիության մթնոլորտին եւ հանգեցրեց ի վերջո նաև պատերազմը։ Եվ հիմա կարևոր է, որպեսզի համանախագահությունը վերագնահատելով իր նախկին սխալները կամ գործունեությունը, փորձի նոր իրավիճակում հանդես գա հնարավորինս կոշտիրքերից, որպես տարածաշրջանի երաշխավոր, անվտանգության երաշխավոր, եւ քաջ գիտակցելով իրավիճակը հստակ մեսիջներ ուղարկի Բաքվին, որ նոր էսկալացիա թույլ չեն տա, եւ նոր էսկալացիան հղի նաեւ լուրջ մարտահրավերներով եւ վտանգներով առաջին հերթին Բաքվի ռեժիմի համար։ Շատ շնորհակալություն զրույցի համար։ Հիշեցնեմ, որ այսօր մենք զրուցում էինք տարածաշրջանային հարցերով փորձագետ Նարեկ Մինասյանի, իսկ մենք կհանդիպենք որոշակի հաջողությամբ եւ կխոսենք բոլոր այն խնդիրներից, որոնք հուզում են կամ պետք է հուզեն հասարակության առայժմ։